8 հրշեջ փրկարարական ջոկատն այս տարի նույնպես ամանորը կդիմավորի հրշեջ մեքենաների ինտերակցիայով։ Ամեն պահի պատրաստ ցանկացած դեպքի։ Նրանց աշխատանքը տոնորերին կրկնապատկվում է։ Արտակարգ իրավիճակների նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Հայկարեն Մխիթարյանի հրամանով այդ օրերի համար նախատեսված է ուժեղացված ծառայություն։ Փրկարարական ծառայության փոխգնդապետ Կամո Ոսկանյանը նշեց, որ եթե տոնորերին անգամ տանն են լինում, ապա միևնույն է ամեն օրը պետք է պատրաստ լինեն ծառայության և ղեկավարեն ողջ խումբը։ Առաջնահերթ կարևորվում է սթափությունը, դեպքի վայր արագ հասնելու կարողությունը։ Նրանք անգամ ամանորին են իրենց համազգեստով լինում։ Մենք փորձում ենք այդ օրերին ընդհանրապես արձակուրդում այնպես անել, որ արձակուրդում ծառայող չգտնվի, բոլորը լինեն ծառայության վայրում։ Եթե նույնիսկ լինում են այդ ժամանակահատվածում նախատեսված արձակուրդներ, հետաձգվում են արձակուրդները, որ ամբողջ մարտական հաշվարկները ապահովեն։ Հրդեհի դեպք ա եղել, ես եղել եմ Հրդեհի վայրում, հերթապա խմբի հետ միասին, մենք կազմակերպել ենք հրդեհ շիժման աշխատանքներ, մեր ժողովուրդն էլ նշել ա նոր տարին ամանորը Սուրբ Սնունդը ունեցել եմ տենց օրեր։ Կոնկրետ իմ ընտանիքը արդեն հարմարվել այդ վիճակին, սենց ասեմ, բոլորս էլ ծառայության մեջ են գտնվում էլի։ Դեպք ա լինում, պետք ա լինում, դեպքի վայր պիտի մեկնեմ, դեպքի վայրում գտնվեմ, արդեն տնեցիք էլ երեխեքով, բոլորն էլ հետաքրքրվում են, բա ինչ դեպք ա, ինչ ա եղել, միանգամից ուզում են ամբողջ արդյունքի իմանան, ինչ ա եղել, ասում եմ դե նոր եմ գրում, գնամ կհասկանանք ինչ ա եղել։ Չէ, հենց որ այդ պահով բոլորը հարմարվել են տարանթամները։ Փոխգնդապետը նշում է, որ տոնորերին մարդիկ հաճախ շենքերի տանիքներին խորոված են անում, որիցուխն էլ դիմացի շենքի բնակչին թվում է, թե տանիքն այրվում է և ահազանգում են։ Ամանոր այդ կապած դեպքերը ընդհանրապես շատ են լինում, մանավանդ 31-ի արդեն սալյուտներ տալուց հետո, այսպես ասեմ, սալյուտներ տալուց հետո, այս երբ որ թափվում ա, շատ մարդկանց աչքին թվում ա, թե ընդհանրենք թափվեց տանիքի վրա, տանիքը հեսա կվառվի, հեսա կհրդեհվի, էլ չեմ խոսում, որ լինում են նաև կենցաղային բնույթի կանչեր, գիտեք, մարդիկ են մեկը մյուսի շնորհավորում են, հարևանի տուն են գրում, կարող իրենց դուրը փակվի, իսկ իրենք էլ չիմանան, որ բանալի չկա իրենց մոտ և տղաների օգնությանն են դիմում։ Հրշեջ խմբի պետ ավագ լեյտենանտ Ահարոն Ղազարյանն արդեն 11 տարի է ինչ աշխատում է այս ոլորտում։ Շատ տարիներ է եղել, որ ամանորի գիշերն ընտանիքի հետ չի անցկացրել, սակայն նման օրերն առանձնապես չի տարբերվում մյուս օրերից։ Դեպ նույն առօրյանը արդեն կախված, եթե դեպքեր են ելնում, մեր համար կապ չունի արդեն, որ ամանորա, որովհետև դեպքերի ենք մասնակցում, մնացած դեպքերում ծառայությունը իրահունով ընթանում է ոնց որ մնացած ժամանակներում։ Ավակ Հրշեջ, ավակ սերժանտ Էմիլ Գաբրիելյանի համար նույնպես տարվա օրը եղանակն ու ժամը նշանակություն չունեն, եթե հարկավոր է լինում իրենց օգնությունը։ Մեր մոտ կապ չունի նոր տարվա գիշերը, թե ինչ տոնակատարությունը, մեր մոտ անցնում է սովորական ծառայության նման, միշտ պատրաստ, որովհետև մարդիկ այդ օրը ավելի, քանի որ տոնակատարություններ են լինում, ավելի մի քիչ անուշադրի են լինում և դեպքերը ավելի շատ են լինում, դրա համար մենք պետք է ավելի զգոն լինենք ու պատրաստ լինենք, մեր մոտ անցնում է սովորականի նման։ Նման գիշերներից Հրշեջ խմբի պետի մոտ տպավորվել է հատկապես մեկը։ 13 թվականին ամանորի գիշերը Գեղամար ռեստորանի հրդեհ շատ լուրջ դեպքեր։ Հենց գիշեր է, էլի 12-ից հետո։ Այդ գիշեր դեպքի վայրային մեկնել հատուկ փրկարարական ջոկատի հերթապահ խմբերը։ Ամբողջությամբ այրվել էր շենքի երկրորդ հարկն ու տանիքը։ Ինչպես նաև նշում, հրդեհները լինում են տարաբնույթ պատճառներով, իսկ դրանցից խուսափելու համար ամենակարևոր պայմանը մեկն է։ Զգուշ պետք է լինել, անվտանգությունը պահպանել է ամենակարևորը բոլոր բնակավարներում։ Եվ էլեկտրական և ձմեռաջեռուսման հետ կապված։ Տղաներին ասում են, որ եթե վախենան իրենց գործից, փրկարար չեն կարող աշխատել, բայց անվախ տղաների ցանկությունն էլ մեկն էր։ Նոր տարվա կապակցությամբ մեր ժողովրդին մաղթենք խաղաղություն ամենակարևորը և ուրախ նոր տարի։